Օկտեմբերի 6-ին հավիտած որ Humanity հայաստանյան գրասենյակի եւ Հայաստանում մեծ Բրիտանիայի դեսպանատան աշխատակիցները դեսպան Քեթի Լիչի գլխավորությամբ եղան Տավուշի մարզի ակնախպյուր գյուղում Եղանյանների ընտանիքում հյուրերին դիմավորեցին աղ ու հացով։ Օկտեմբերի 6-ին հավիտած որ Humanity-ն եւ նրա ազգային գրասենյակները ամբողջ աշխարհում կազմակերպում են հավիտատի համաշխարհային օրվան նվիրված հարյուրավոր միջոցառումներ։ Ներառյալ շնարհական մեկօրյակներ, ֆլեշմոբեր, շքերտներ, բնակարանային պայմաններին նվիրված ֆորումներ եւ նմանօրինակ միջոցառումներ ապահով արժանապատիվ եւ մատչելի կացարանի խնդրի նկատմամբ ուշադրություն գրավելու համար։ Միավորված ազգերի կազմակերպության կողմից հրապարակվել է, որ ամբողջ աշխարհում այսօր 1.6 բիլիարդ մարդ ապրում է ոչ պատշաճ բնակարանային պայմաններում, եւ ոչ պատշաճ բնակարանային պայմանները հանգեցնում են վատ առողջության, թույլ կրթության, ֆիզիկական ոչ անվտանգության։ Եվ այսօր ամենակարևորն այն է, որ մարդիկ ունենան բավարար, նորմալ, պատշաճ, մատչելի, ապահով բնակարանային պայմաններ, եւ դա է միակ ճանապարհը, միակ բանալին պայքարելու աղքատության դեմ։ Հավիտած որ Humanity հայաստանյան գրասենյակի ծրագրերի տնօրեն Կարինե Մայլյանը նշեց, որ 2010 թվականի ապրիլի 23-ից սկսած Հավիտած որ Humanity Armenia հիմնադրամը Նոր Հորիզոն Ունիվերսալ վարկային կազմակերպության հետ համատեղ իրականացնում է բնակարանային միկրոֆինանսավորման ծրագիր Տավուշի, Լոռու եւ Գեղարքունիքի մարզերում։ Ծրագրի նպատակն է աջակցել ցածր եկամուտ ունեցող անբարենպաստ պայմաններում ապրող ընտանիքներին բնակարանային կարիքների լուծման գործում։ Մեծ Բրիտանիայի դեսպան Քեթի Լիչը կարևորեց կամավորական սկզբունքը եւ հույս հայտնեց, որ իրենց այս շինարարական մեկօրյակը կնպաստի Եղանյանների ընտանիքի բնակարանային պայմանների բարելավմանը։ Եղանյանները իրենց իրախտագիտությունը հայտնեցին Habitat for Humanity հայաստանյան գրասենյակի աշխատակիցներին իրենց օգնելու համար։ Իսկ ակնախպյուր համայնքի ղեկավարը նշեց, որ սա առաջին ծրագիրը չէ, որ իրականացվում է ակնախպյուր համայնքում։ Համայնքի անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել Հավիտած ծրագրի կազմակերպիչների, արդեն երկրորդ բնակարանն է իսկ վերանորոգվում, երկրորդ վերանորոգվելն ավարտվել է, երկրորդ արդեն վերանորոգման փուլում է, որի համար համայնքի բնակիչների, ոչ բնակիչների անունից Հավիտած ծրագրի կազմակերպությունը Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Քեթի Լիչը եւ դեսպանատան բազմաթիվ կամավորներ խոսքից անցան գործի։ Հայաստանում Հաբիտատը սկսել է գործնեություն 2000 թվականին եւ այժմ իրականացնում է տների եւ բնակարանների վերակառուցման ու վերանորոգման ծրագրեր։ Տրամադրում բնակարանաշինության միկրոֆինանսավորման ծառայություններ համագործակցելով ֆինանսական կազմակերպությունների հետ, ինչպես նաև աշխատանքներ տանում երկրում մատչելի բնակարանային պայմաններ ստեղծելու ուղղությամբ։ Կամավորների աշխատանքի եւ գործընկեր ընտանիքների ուժերով Հաբիտատը կառուցում եւ վերանորոգում է պարզ եւ պատշաճ կացարաններ, այդ նպատակներով ընտանիքներին տրամադրելով մատչելի եւ շահույթ չհետապնդող փոխառություններ։ Հաբիտած որ Humanity Armenia-ի հետ համագործակցելով է, որ Եղանյանների ընտանիքը վերջապես հույս ունեցավ ամբողջացնելու իրենց վերանորոգումը, ինչը չէին կարողացել անել տարիներ շարունակ։ Very much wanted to do something to give. Մենք փնտրում ենք ձևեր համայնքներին օգնելու եւ գտանք այս հրաշալի ծրագիրը, որ կոչվում է Habitat for Humanity։ Եվ իհարկե մենք հույս ունենք, որ այսօր վերանորոգման աշխատանքները մեր ջանքերով մի փոքր առաջ կգնան եւ հուսով ենք, որ իրենք կվայելեն ավելի լավ պայմաններում այս տանն ապրելու իրավունքը։ Կամավորությունը շատ կարեւոր երևույթ է եւ Մեծ Բրիտանիայում տարածված եւ ընդունված է։ Եվ կան մարդիկ, ովքեր իրենց ժամանակն ու հմտությունները ներ են դնում կամավորության սկզբունքով։ Եվ մենք հուսով ենք նաև, որ սա այդ իմաստով էլ շարունակականություն կունենա, որ ուրիշները ևս կամավորություն կդրսևորեն նման գործերում։